չկա վելի գեղեցիկ բան, քան դոնել մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդը եւ Աստվածահայտնությունը։ Ահա վասիկ գամպոպենք 2017 տարին շնորհակալություն եւ բարգ տալով Աստծո իր դված բոլոր բարիքներուն եւ օրհնություններուն համար։ Նաեւ գաղութենք Աստծո, որ 2018 տարին բարին է բոլորիս համար, մեզի շնորհե քաջարողություն, ուժ գարողություն, որպեսզի իր բարքին համար եւ իր արքայության համար լավ դարիմը ունենանք բոլորս միասին։ Սիրելի հարազատներ, իմ մախտանքս եւ սրդակին աղոթքս է, որ Աստծո օրհնությունները, սերը եւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի աստղը շողա եւ փայլի մեր բոլոր դուներեն ներս։ Եվ սեզի անհամբեր գսպասեմ, որ միասին ջրակալույցի քիշերը ունենանք գեղեցիկ պատարագմը եւ թիմավորենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ծնունդը եւ Աստվածահայտնությունը։ Ինչպես նաեւ հունվար 6-ին ծննդյան պատարագմը ունենանք այստեղ եւ նաեւ հիշատակենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ծնունդը, Աստվածահայտնությունը եւ մկրտությունը եւ Քրիստոսի օրհնությունները դանին մեր դուներեն ներս։ Նաեւ իմ պապակս է, որ նաեւ ձեր մասնակցությունը բերեք եւ ներկա գտնվիք հունվար 7-ին դեղի ունենալիք ծննդյան եւ տասական երաշխության համերգին, որ դեղի պիտի ունենա Սեն Բրունոյի Կապուչինո Հայսկուլի մեջ երեկոյան ժամի 5-ին։ Սեր բոլորին գմախտեմ շնորհավոր նոր դարի եւ Սուրբ Ծնունդ։